Հոգումարացին ուղված աստծուն եւ այդ աղոթքները այսօր դարձան մեր սրտի մեր հոգիներուն աղոթքը որոնց մեջ են մաղթանքը սիրելի ուրարագիրներ Իսասարգավատներ եւ սարգավատներ անգամն եւս ուզեն դրդնել որովհետեւ կհավատան որ այդ մաղթանքի մեջ ձեր կյանքը կվերանորոգվի կպայծառակերպվի ավելի կհարստանա ձեր կյանքը հոգևոր իմաստով ավելի եւս կսկսա ձեր մեջ Աստծո ներկայությունը Քրիստոսի ներկայությունը այնպես որ հետ այս ավելինով ձեր սրտերում մեջ են արտասահմող խոսքերը դարձան Աստծո բարորաններ եւ խոսքերը եւ այդ խոսքերով կարողանանք լուսավորել հավատացյալ ժողովրդի հոգևոր կյանքը տեսեք թե ինչ ցեն մեր հայրերը իրենց մաղթանքով եւ աղոթքով Աղաչեն կես մեր մարդասեր դեր որպեսի արավել եւս պայծառության հայրեցնես հուստրության բարգեւներով եւ շնորհներով ծերնատրյալները մեր դիրոջ եւ կրճի Իսուս Քրիստոսի ծերավ կնշանակե որ այսօրվան ծերնատությունը ցեզի սիրելի ուրարագիրներ ամեն եւ գերի եւ ցեզի սիրելի դիսասարգավատներ մհեր շանտ եւ սիրելի պարեշնոր սարգավատներ վարաստալ եւ շանտ հրավեր մներ աստուծո կողմէ կանչ մներ աստուծո կողմէ Բարձադրություն նաև Աստծո կողմէ ձեր ծառայության դիմաց ձեզ եւ շնորհվեցավ ծերնատությունը սարգավատության Իսասարգավատության եւ ուրարի դրճության այդ ծերնատության ճանապարհին դուք նաև կստանաք Աստուծո եւ Սուրբ Հոգու շնորհներու արատությունը ձեր հոգեոր կյանքի մեջ Աստուծո մեծագույն շնորհն է Քրիստոսի եկեղեցու ներկայությունը մարդկանց կյանքի մեջ ես մեր 2000 տարի առաջ Աստված իրան սահման սիրո անչափելիությունը ցույց տվավ գործնաբերս մարդկանց աշխարհ ուղարկելով իր միակ որդին իր միածին որդին մեր Տեր եւ Մկրտիչ Իսուս Քրիստոս որպեսզի մարդկանց կյանքը հեղաշրջեր եւ մեզ առաջնորդեր դեպի հոգիներու մրգություն եթե Աստված իր սիրո արդահայտությունը տվավ իր միածին որդու աշխար առաքումովը այդ նույն պահանջկը նաև մեզ մեր յուրականչուրու վրա կտրվի որպեսզի մեր սիրո արդարությունը զողողության պատարակումով ծառայության ցույց տան գործնաբերս նմանագիծ դառնան Քրիստոսի կյանքին ինչ է որ կկատարեն սուրբ պատարակի ունացքին սիրելի բարեբաշտ հավատացյալներ հաղորդագից կթարնան Քրիստոսի անոր պատարակումին Քրիստոս է որ ամեն իրագի կպատարակվի այս սուրբ սեղանի վրա եւ մենք Քրիստոսի մարմնի եւ արյան հաղորդակցությամբ ուզենք նաեւ մեր կյանքը նմարեցնել Քրիստոսի կյանքին աղոթքով հավատքի կյանքով սրբելով մեր կյանքը մատուելով մեր կյանքը Եվ այն է, որ նաև գմախտեն մեր հայրաբերները, մեր եկեղեցու հայրերը, մանավանդ այսօր այս ծերնատության ընդմեջ են աղոթքներ եւ մաղթանքները, որոնք հավեցին ձեր վրա, որոնք Սուրբ Հոգու շնորհներով հրավերն էին նաև ձեզի, նորոգելու ձեր կյանքը ծերնատության, ներդնաբերս ձեր մեջ որպեսզի կարողանաք զգալ նաև նոր մարդու ծնունդը ձեր կյանքով որպեսզի դուք կարողանաք լուսավորել ժողովրդի կյանքը հրամանը եւ իշխանությունը որ ձեզ դրվեցավ այստեղ այս սուրբ սեղանի վրա սուրբ ավետարանը դարձնելու երկյուղատության սուրբ սեղանին ծառայելու հավատքով մաքուր պահելու սուրբ սեղանը
ծառայելու Սուրբ Սեղանին, քահանային գողքին գտնվելով, հովիվի գողքին գտնվելով, առաքելական տուրտերեն հատվածներ դարտալով, տարուցելու եկեղեցին, շինելու եկեղեցին, ճոխացնելու եկեղեցին, եւ մենք ուրախ ենք, որ ճոխ է եկեղեցին, հարուստ է եկեղեցին, ծեսմով, մեծով եւ փոքրիկներով, որոնք եկած են աստիճան առաստիճան բարձրանալու առաստված։ Սիրելի բարեբաշտ հավատացյալներ, յուրաքանչյուր աղոտ աստիճան մնե, որ մեզ կդանի կբարձրացնե առաստված։ Ինչքան կբարձրանան առաստված, այնքան հերու կպահեն մեզ մեր օդար աշխարը, այն աշխարը, որ լեցուն է չարություններով, օդար հորություններով, որոնք մոլորեցնեն մարդը։ Ինչքան մեր երիտասարդները ծերլատության կնորոգեն իրենց կյանքը, գայլակերպեն իրենց կյանքը, նմանակից դառնալով Քրիստոսի, այնքան իրեն Աստծու մոտենալով դառնան նաև հոգևոր կամուրջը Աստուծո և ծեր միջև, հավատացյալ ժողովրդի միջև, եւ ինչպես մեր հայրերը լսեն, իրեն ուքան նաև իրենց ավետարանի ընթերցանության, իրենց ծառայությանը լուսավորելու ծեր կյանքը, փայլեցնելու ծեր կյանքը, Սուրբ Հոգու շնորհներով հեղումը խնդրելով նաև ծեր բոլորին վրա։ Ռագավին քանի մտիրակիներ առաջ է, սիրելի սարգավակներ, սիրելի կիսասարգավակներ և ուրարակիներ, սիրելի ծառայողներ Սուրբ Սեղանի և սիրելի բարեբաշտ հավատացյալներ, որ եկեղեցին տոնեց Քրիստոսի պայծառագերությունը, այլագերության տոնը, որ ուրիշ բան չէ, եթե ոչ Քրիստոսի կյանքի մեջ, անոր մոդի առաքյալներու կյանքի մեջ, աղոտքի կյանքի բարձրագետը, մարդուն դալու մեծագույն շնորհը, որ մարդուն կյանքը կայլագերվե աղոտքով, որպեսի մարդը դառնա իր կյանքի հոգևոր ճարտարապետը։ Կյանքի մեջ կտեսնեք, մարդիկ կան, որոնք ամեն ինչ կգործընցնեն, իրենց ամբողջ ունեցվածքը, բայց եթե այդ նույն մարդիկ ունին հավատ, հարավելության, Աստծուն վստահելով իրենց կյանքը, ամեն ինչ կվերաշահի։ Այդ մենք կմաղթենք նաև մեր սարգավակներուն, կիսասարգավակներուն, մեր սիրելի երիտասարդ ուրարակիներուն և ձեզի բոլորին, որ այսօր ձեզի հետ վերցնեք հոգևոր այն ուրախությունը, որ ծերնադրությամբ մենք բոլորս ստացանք մեր սարգավակներու, կիսասարգավակներու և երիտասարդ ուրարակիներու։ Այս ծերնադրության մեջ են նաև մեզի պատկան կա մեր կյանքը դարձնելու համար հարատև աղոտքի ներկայություն Քրիստոսի տան մեջ, Աստծո դաջարի մեջ։ Այսօրվան առաքելական տուրտերու մեջ են նաև մեզի դրվել պարզ, բայց հստակ, շատ կարևոր պատկանումը, միթե չեք հիշել լսել առաքյալը, որ ձեր մարմինները Աստծո տաճար են, և այդ տաճարի մեջ Աստծո շունչը պիտի բնակվի։ Ուրեմն այդ գիտակցությամբ մենք բոլորս, հոգևորականներս, ծերնատրյալները, Կորանի սպասարկողները և դուք սիրելի բարեբաշտ հավատացյալներս, մեկ հոգի, մեկ սիրտ, մեկ մարմին դարձած այսօր, հարկ կվերարակեն Աստծուն, որ անգամ ևս օրհնեց մեզ Աստված իր ներկայությամբ, անգամ ևս կայլագերպե մեր կյանքը, կպայծառագերպե մեր կյանքը, մեր հոգիներուն խորհրդի իջնե անգամ ևս Քրիստոս Աստված օրդին, որպեսզի նորոգե մեզ և մեզ մեր յուրաքանչյուրի կյանքի մեջ հաստատե նոր նպատակ, նոր առաքելություն, Աստծո սիրով, որպեսզի դառնանք առաջնորդի և Քրիստոս դարձնե մեր կյանքի նպատակակետը։ Մենք անգամ ևս շնորհակալենք մեր սիրելի երիտասարդ ուրարակիրները, կիսասարգավակները, սարգավակները, կշնորհակալենք սիրելի դեր հայրը, արժանապատիվ դեր Հովսեփ ավագ քահանա Հակոբյանը, որ այսպես ինձ ձեր հասորեն սերունդ կհասցնե
պատանիներու, երիտասարդներու սրտին եւ ոգի մեջ արթնցնելով Քրիստոսի սերը, հավատարմությունը Հայաստանի ծառայելական մեր մայր Սուրբ Եկեղեցու նկատմամբ։ Դժնորավորեն ծտական խորհուրդը եւ արագից մարմինները երջանկումը ծեր ծառայությանը համար։ Սիրելի բարեպաշտ հավատացյալներ, եկեղեցին եթե մեր սրտերում եւ ոգիներում մեր ծնունդ չառնե, խոր արմատներ չնետե եկեղեցին, չեն կրնար քարեղեն եկեղեցին շինել։ Նախ մեր ոգիներում մեջ պիտի ծնի դեսիլքը, հավատամքը եկեղեցի ունենալու, եկեղեցի պիտի դառնանք, որ եկեղեցի կարողանանք շինել։ Այս մարտահրավերն է, որ անընդհատ գմղե մեզ, միավորվելու, հովկովի տալու, համայնքը զորացնելու, համայնքի կյանքի մեջ հավատքի կյանքը աշխույժ պահելու, երանգով պահելու, և նաև զողության, ծառայության, բացառիկ պատարապողով դարենալ դարուցելու համար մեր սեփական եկեղեցին։ Հարկ ուտանք Աստծո, որ ոգևոր եկեղեցին կխմորվի օրեցօր, կզորանա եկեղեցին ունենալու գիտակցությունը և համոզումը և հավատանքը, պայծանոր հետ միասին նաև պետք է նաև շարունակենք, հարադևենք, որպեսզի մեր ձեռքերով կարողանանք կազմել, կազմակերպել և դարուցել եկեղեցինը, քարերեն շենքը, որում է շարունակենք մեր եկեղեցական համայնքային կյանքը։ Այսօր, սիրելի բարեպաշտ հավատացյալներ, ուրախ ենք, որ մեզի հետ այստեղ Սուրբ Սեղանին սպասարկեն մայրաթոր Սուրբեց Միազի երիտասարդ միաբանները, հայր Զավեն Յազրջյան, մեր երիտասարդ պարտապետը, որում բադանակութեն են Գջանշտան երիտասարդության նարիներն, Սևանի Վազգենյան ջեմարանեն շրջանավար և այժմ Մինիսոտայի համասարանեն ներս իր ուսումը, բարձրագույն ուսումը կշարունակեն և Աստծո կամքով դարյուրգես հետո երբ դավարդե շրջանավար կթարնա, կվերադառնա մայրաթոր Սուրբ Պեչ Միածին, որպեսի Հայոց Հայրապետի դնորինումով կարողանա պաշտոն առնել և ծառայել Աստծո Պարտին և մեր Սուրբ Եկեղեցու ասասանության երկնդին։ Ուրախ են սերում, որ հայրսուրբի նման տասնյակներով նոր սերունդ կազդի մայրաթոր Սուրբ Պեչ Միածի մեջ Վեապար Հայրապետի գլխավորության։ Նորերում ծերնասությունը և ուզումը քահանայական սուրբ և բարձր պաշտոնը երբ կստանան իրենք, Սուրբ Պեչ Միածինն է, որ կփառավորվի, կջոխանա և մեր համայնքները կունենան իրենց հոգևոր հովիվները։ Պատկերացուցեք, ասկի 70-80 տարիներ առաջ, նույնիսկ առաջին տարիներում, երբ մենք ուսանող էինք մայրաթոր Սուրբ Պեչ Միածին, ամբողջ Հայաստանով դեռևս 30 եկեղեցական անգամ չկար, հազիվ թե 10 եկեղեցիներու մեջ պատարագ կմատուցվեր այդ տարի երբեմն ինչ դժվարություններով։ Բարք Աստծո, այսօր ավելի քան 300 եկեղեցիներու մեջ Սուրբ պատարագ կմատուցվի Հայաստանի մեջ, շնորհիվ նոր երիտասարդ ծերնատրյալ եկեղեցականներու։ Ուրախ ենք, որ այստեղ մեր ծախսն է նաև երիտասարդ քահանադեր Կոմիտաս քահանան, որը ընկա արևելյան թեմեն հյուրապար իր հարազատներու այցելության, դեր այրն ալ շրջանավարդ է մայրաթոր Սուրբ Պեչ Միածին և արդեն Կորինթոս 5 և ավելի դարիները ի վեր ծառայության կանչված է արևելյան թեմեն ներս, որ ինք հրաշալի հոգևոր հովական ծառայություն կմատուցել Հարտվորդ քաղաքի ուխելուսում սահատ սուրքևոր կեգեղեցվո կյանքի մեջ։ Սեզի ալսիրելի դեր հայր կմաղթեն ամենակարի Աստծո օգնականություն ուրեսի շարունակեք լույս տերել և մխտարություն տերել դեր հավատավոր ժողովրդին այն դեր, որտեղ կկոչվի ծառայությանը համար։ Մենք անգամ ևս մեր բարի մաղթանքները և նաև կմաղթենք, որ ավելի փոքրիկները իրենք ևս այդ ներքին ուրը չեն փափակ ունենալ։